Բարև սիրելի քույրեր, եղբայրներ, Փառք ենք տալիս Աստծուն, որ այսօր մեզ պարգևել է, եւ առողջությունը, որ այսօրից այսօրեր շատ կարեւոր է, որ առողջ ենք եւ եկել ենք այստեղ իր ներկայության մեջ, Փառք իրան մեր առողջության համար։ Եվ աղոթում ենք բոլոր հիվանդների համար, որ այսօր չեն կարողացել, բայց իրանց սիրտ Աստծու հետ, Աստված իրանց օրհնի եւ առողջություն պարգևի։ Ամեն։ Ուրեմն այսօր իմ խոսքս հիմնված է հայտնության 3-րդ գլուխ 14-ից 19-րդ համարների վրա։ Կընթերցեմ համարներդ։ Լավոդիկեի եկեղեցու հրեշտակին գրիր։ Սա է ասում ամենը հավատարիմ եւ ճշմարիտ վկան։ Աստո արարածների սկիզբը։ Գիտեմ քո գործերը, որ ոչ ցուրտ ես եւ ոչ տաք, ոչ թե ցուրտ լինեիր կամ տաք։ Ուրեմն, որովհետև գաղջ ես եւ ոչ թե տաք եւ ոչ ցուրտ, քեզ պիտի փսխեմ իմ բերանիցը, որովհետև ասում ես, թե ես հարուստ եմ եւ մեծացա եւ ոչ մի բանի կարոտ չեմ, բայց չգիտես, թե դու թշվառ եւ ողորմելի եւ աղքատ եւ կույր եւ մերկ ես։ Ես խրատ եմ տալիս քեզ, ինձանից կրակում փորձված ոսկի առ, որ հարստանաս, եւ սպիտակ հանդերձներ, որ հագնես, որ քո մերկության ամոթը չերևա, եւ դեղ դիր աչքերիդ, որ տեսնես։ Ես որոնց որ սիրում եմ, հանդիմանում եմ եւ խրատում, ուրեմն ջանք արա եւ ապաշխարիր։ Այստեղ տեսնում ենք, որ Աստված խոսում է Լավոդիկեի եկեղեցու մասին, բայց տեսնում ենք, որ նույն վիճակը կարող է մեր եկեղեցու, այսինքն Աստու կենթանի մարմնի մասին էլ խոսքը կա, միայն Լավոդիկեի մասին չէ։ Մի հատ պատմություն եմ ուզում պատմեմ, ուրեմն մի 2 տարի առաջ էր, մեր տուն հյուր եկավ Պարսկաստանից, մենք արդեն Երևան ենք, ու երիտասարդ տղաներին ճաշից հետո ուրեմն դրսում բան էին կերել, ինչ որ թունավորվերին, լավ չէր քեֆ, եկավ մեր տուն, քիչ-քիչ էս երեխի քեֆը վատացավ, գունատվեց, բան, արդեն պարտավոր էլ ենք շտաբ օգնություն կանչենք։ Շտապօգնություն, որ եկավ, ասաց, որ թունավորվեր է եւ իրան գոլ ջուր տանք, որ փսխի հետ տա, այդ իրա կերած բանը դուրս գա իրա մարմնից։ Ուրեմն ջուր տակացրանք գոլ վիճակում եւ մե 3 բաժակ խմելուց հետո արդեն ինչ որ կար իրա մարմնի մեջ դուրս եկավ։ Եթե մեր մարմինը մարդ լինելով չի հանդուրժում ապականված ուտելիքը եւ փսխում ենք, չէ՞, հետո հանգստանում ենք, Աստու մարմինն էլ նույնն է։ Եթե մենք չենք դիմանում, որքան ավելի Աստված, որ Սուրբ է եւ անմաքուր բան իր ներկայության մեջ հանդուրժելի չէ։ Սա է, այս Աստու խոսքը սա է բնութագրում, որ իրականության մեջ արդեն նմուշը բացադրեցին ձեզ համար։ Տեսնենք Աստված գաղջին ինչպես է վերագրում, տեսեք ինչքան ստորացուցիչ, ինչքան վատ վիճակ, ասում է դու թշվառ ես, ողորմելի ես, աղքատ ես, կույր ես, մերկ ես, այսինքն էս ամեն վատ բաները, որ մարդ կարող է ունենա այս վիճակումը, այդ կույր վիճակումը։ Հիմա տեսնենք Աստված ինչ է ցանկանում մեզ համար։ Աստու խոսքը շարունակությունը ասում է, մենք ինչպեսի վիճակում պիտի լինենք։ Ահա ես դրան առաջ կանգնած եմ եւ թակում եմ, եթե մեկը լսե իմ ձայնը եւ դուրը բանա, կմտնեմ նրա մոտ եւ ընթրիք կանեմ նրա հետ եւ նա ինձ հետ, ով որ հաղթում է կտամ նրան, որ ինձ հետ նստի իմ աթոռի վրա, ինչպես ես էլ հաղթեցի եւ նստեցի իմ հոր հետ նրա աթոռի վրա, ով որ ականջ ունի թող լսե, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ Ուրեմն այն ինչ է ցանկանում։ Ինքը ցանկանում է, որ հաղորդակցություն ունենանք իր հետ։ Ասում է՝ գգամ, ընթրիք կանեմ, դուք ինձ հետ եւ ես ձեզ հետ եւ դուք ինձ հետ։ Այսինքն միակողմանի չի, Աստու հետ հարաբերությունը երկկողմանի է, միշտ հիշենք դա։ Ու եթե մեզ պակասում է այդ հաղորդակցությունը, այդ երկխոսությունը, պիտի մտածենք, որ ինչ որ բան այն չէ։
Ասում եմ, ընթրիկ կանեմ, ես նրանց հետ եւ նա ինձ հետ։ Մենք տեսնենք, ինչպեսի սեղան ենք պատրաստում մեր Տերոջ համար։ Ինչ սեղան, սուրբ սեղան ենք պատրաստում, թե չեմ ուզում ասեմ սուտ, բայց գոնե անսուրբ սեղան, որ մեկն ենք մենք պատրաստում Աստու համար։ Հիմա Աստված ասում է, եթե դուք կամենաք, գգաք եւ ինձ հետ իմ աթոռին կնստեք, իմ մեծ ընթրիք կանեք։ Ուրեմն ինքը ցանկանում է, որ մենք իր կողքին ելենք։ Ինչպես օրինակ մենք իր ցանկությունը պարզ է մեզ համար, չէ՞։ Օրինակ մենք մատ հյուրասիրության ենք գնում կամ մատ միջոցառումը մեր ընտանիքը, մեր բարեկամը, մեր ընկերը հերթից զերով անում, արի արիստը մեր մոտ նստի, չէ՞։ Ինքը սիրում է մեզ, ցանկանում է այդ ժամը մենք իր հետ անցկացնենք։ Նույնն էլ Աստված մեզ ասում է, դուք հաղթեք, գգաք իմ մոտ կնստեք։ Կա, ասում ենք, արի արի, տեղ էլ անգամ չկա, ասում ենք, նեղ կանենք, տեղ կանենք։ Լսել եք այդ բանը։ Ուրեմն սիրում է, Աստված ուզում է մենք իր կողքին ելենք, Աստված ուզում է, որ մենք իր սեղանին նստենք, իր աթոռը իր կիսում է մեզ հետ, բայց մենք ինչ ենք ուզում, կարևորն է դա։ Աստված հիմքը մարդին, որը ստեղծեց, ստեղծագործության հիմքը ինչ էր։ Աստված ուզում էր, որ մարդը իր հետ հաղորդակցություն ունենա, իր հետ, ինչպես Աթամ ու Եվան պարտեզում, Եդեմի պարտեզում գալիս էր, իրանց հետ շփվում էր, քայլում էին ու տենց կյանքին ապրում, չէ՞։ Աստված այդ էր ուզում, բայց այդ չստացվեց։ Աթամ ու Եվան մեղ կործեցին, այդ հնազան չեղան եւ Աստված, որպես իրանք կյանքի ծառի չուտեն, իրանց դուրս հանեց դրախտի, չէ՞։ Հետո ինչ է լավ, հիմա մենք ուզում ենք ընդհանուր նայենք մարդի վիճակին։ Առաջինը Աթամ ու Եվան դրախտում, որ դուրս վռնդվեցին, որովհետև այդ արժանի չդարձան Աստու հաղորդակցությանը։ Իսրայել ազգը եկավ դուրս, անապատ հասանք Իսրայել ազգին որպես Աստու ժողովուրդ։ Աթամ Եվայից Աստու ժողովուրդը Իսրայելը, ասում է, Իսրայելին փրկեց Եգիպտոսից ու անապատում ինքը ցերեկը ամպյուսունով և գիշերը կրակի սունով իրանց հետ էր, բայց էլի էլ այդ չփրկեց Իսրայելին, ինչու, որովհետև որ էլի այդ տրտունջը, այդ բողոքը, այդ անգամ Աստու ներկայություն իրանք չէին կարողանում տենց հանդուրժ էին, ու Աստված տեսավ, էդ էլ օգտակար չի էլ ու մարդի համար, և ի վերջո Աստված ասավ, ես պիտի գամ եւ իրանց մեջ բնակվեմ, Էմանուել, այսինքն Աստված մեզ հետ, հասկանում եք, Աստված ոչ մեր հետ պարտեզում քայլելով հաջողեց մեզի պահպանի, ոչ իրանց կողքից ամպյուսունով քայլելով կարողացավ մարդին պահպանի ու որոշեց, որ գա եւ իր մեջ բնակվի, եւ միայն այդ էր, դրա համար էլ այն ժամանակ Աստված, այն ժամանակ որ Աթամ ու Եվան դրախտումին, ինքը հենց այդ ժամանակ տեսավ մարդի տկարությունը, տեսավ, որ բացի այն, որ ինքը իրանց մեջ է լի եւ ամեն րոպե պաշտպանի իր արարածներին, ուրիշ ճար չունի, դրա համար էլ ինչ արա, բերավ, մատաղ արավ եւ մարդին, մարդը ինքը ուզում էր, որ այդ ճուղերից, տերևներից ծածկեր իր մեղքի մերկությունը, բայց աշխարհը չի կարող մեզ ծածկի, միայն Հիսուս Քրիստոսի զոհաբերությունը, իր այն հագուստը, որ Աստված մեզի հագցնում արդարությունով, այդ կարող է մեզի ազատի մեր մերկությունից, մեղքի մերկությունից։ Աստված ինչ էր ուզում, Աստված ուզում էր մենք հնազանդվեինք, Աթամ ու Եվայի նման դրախտում կմնայինք, բայց Աթամ ու Եվան չհնազանդվեցին ու այդ հաղորդակցությունից զրկվեցին երկու պատճառով, մեկ այն, որ կյանքի ծառից չուտ էին ու հավետյան մեղքի մեջ մնային, երկրորդն էլ պիտի սովորեին հնազանդություն եւ արժանի դառնային Աստու հաղորդակցությանն ու ներկայությանը։ Դրա համար էլ Աստված որոշեց, որ Սուրբ Հոգին տա, Սուրբ Հոգին գա Աստու Հոգին, Հիսուսն եկավ աշխարհ եւ խոստացավ ինքը, որ գնում է Սուրբ Հոգին կուղարկի, որ մեր մեջ բնակվի։ Սուրբ Հոգին Աստու խոսքերն է մտաբերում, Հիսուսի խոսքն է մեր մեջ մտաբերում, մեզի առաջնորդում է, մեզի ուժ է տալիս, որ կարողանանք հաղթենք չարին, հաղթենք աշխարհին, հաղթենք մեր տկարություններին, հաղթենք մեղքին, եւ դրա համար Աստված մեր մեջ բնակվում է։ Ու շատ նման է Աստու այդ պաշտպանությունը իր արարածներին, շատ նման է նույն մեր վիճակը, որ մենք մեր երեխաներին ենք պաշտպանում։
նույն բանն է, ինչպես մենք աշխատում ենք մեր երեխաներին դաստիարակենք, սովորեցնենք, զգուշացնենք, նույն ձև էլ Աստված, այսինքն այդ նույն բնությունն ենք մենք կրում, Աստու բնությունը, եւ դրա համար էլ ասում ենք հայր, այսինքն մենք հասնում ենք այդ կետին, որ ինչպես մենք մեր երեխաների, մեր հարաբերությունները ինչպես որ կա, նույնն ենք մենք մեր Աստու հետ, եւ որ ասում ենք հայր Աստված, այսինքն նույն այդ սերը, այդ ջերմությունը, այդ պաշտպանությունը պիտի նույն ձևի ընդունենք Աստուն, Աստված մեր թշնամին չի, Աստված չի կանգնում մեզի պատժի փայտը ձեռքին, Աստված մեզ գուրգուրում է, մեզ սիրում է, մեզ սովորացնում է, ուզում է, որ մենք հնազանդ որդիներ լինենք, սուրբ լինենք, որ արժանի լինենք իր հաղորդակցության, այսինքն արժանի լինենք այն բանին, որ Աստված մեր ստեղծելուց նկատի ուներ, այդ մեր նորմալ վիճակն է մարդունը, ու եթե այդ վիճակի մեջ չենք, ուրեմն նորմալ դրության մեջ չենք։ Ես հիշում եմ, այս փոքր որ կային, իմ մեզ պապես, պապիս պապեն շատ հավատացյալ խելքով իմաստուն մարդ էր, ամեն առավոտ կելեր, մարզանք կաներ, կաղոթեր, ու գգար մեզ կասեր, որդի վեր կաց, արթնացի, տես ծիտիկները ինչպես են ծլվել Աստուն, դու էլ վեր կաց, փառք տուր Աստուն, աղոթիր, իհարկե ես երեխայում խոստովանում եմ, չեմ վեր կենայում, ասում եմ, մեզ պապ, թող քնեմ, կունս դանում է, բայց մենք քնած ենք երեխաներս, բայց հայրը արթուն է, մենք պիտի արթուն լինենք մեր ընտանիքների համար, ինչպես հայրը մեզ համար արթուն է, մենք էլ մեր երեխաների համար պիտի արթուն լինենք, պիտի աղոթենք իրանց համար եւ իրանց ուղիղ ճանապարհը, ճիշտ ճանապարհը ցույց տանք, պիտի սերմեր ցանենք իրանց հոգու մեջ, Աստու սերմերը, որ այդ հետո ժամանակին աղոթքով եւ ժամանակի ընթացքում այդ իրապտուղը կտա։ Մենք պարտավոր ենք, որ ինչպես որ հայրը մեզի պաշտպանում է եւ Սուրբ Հոգին պարգևում է, որ մեզի առաջնորդի, նույն ձևի մենք էլ մեր երեխաներին պաշտպանենք։ Այդ մեր առաքելությունն ասմոս գրթիրքո երեխայիդ եւ երեխայիդ երեխային եւ երեխայիդ երեխային, այսինքն այդ մենք պիտի փոխանցենք, մենք պիտի տեր կանգնենք մեր ընտանիքին, ինչպես որ հայրը, հայր Աստվածն է մեզի տեր կանգնե եւ հսկում է մեզի, մենք էլ մեր երեխաներին։ Եվ մեր բան էլ կա, հիմա երևի կյանքը շատ ավելի փոխվել է, մեր երեխաները երևի մեզանից շատ ավելի տարբեր են եւ իրանց երեխաներն էլ վստահ իրանցից ավելի տարբեր կլինեն, այդ չպիտի մեզի թուլացնի, այդ չպիտի մեզի անհույսացնի, որ չէ, բան չի լինի, վերջը բան մարդ դուրս չի գա, սրանից ինչ հավատացյալ, նման բացասական խոսքեր երբեք պետք է չասենք, մենք մեր ցերմը ցանենք, երկրագործը ինչ անում, սերմը տանում ու ցանում է, այլ չի նայում երկնքին, տեսնի էս կծելի անդրև գգա, չի տես բաներ անում, ինք իր համար սերմը ցանում է, Աստված է ժամանակին իր անդրևը տալիս է եւ այդ սերմն էլ իր բարիքն է տալիս, նույնպես մենք չպիտի նայենք մեր երեխաները արդյոք այդ րոպեին ուրախությամբ ընդունում են թե մերժում են, մենք անընդհատ պիտի այդ սերմը ցանենք եւ հույսով, աղոթքով, լացով, ինչպես անդրևը երկինքը սնում է եւ այդ բույսերը աճում է, մենք էլ պիտի աղոթքով, լացով մեր երեխաների, մեր ընտանիքների, մեր սիրելիների, մեր երկրի, մեր ժողովրդի համար, ինչքան որ մեր վրանը լայնացնենք, ինչքան որ մեր ուժերի մեջ է, պիտի լացով, աղոթքով այդ սերմը ցանենք, սնենք, որ այդ ժամանակին Տեր ինքը պտուղը տա եւ մեր ձեռքը լիք կնելի, Սաղմոսն ասում է, լացով ցանողը ուրախությունով գհնձի։ Պետք է զգուշել ենք սիրենը մեր կյանքում, մեր ընտանիքներում ինչ ենք խոսում մեր երեխաների հետ, որ տեսնենք բարի սերմ ենք ցանում, թե որոմ ենք ցանում, այդ շատ կարևոր է, պետք է զգուշանանք այն, ինչ որ մեր բերանից դուրս է գալիս, չասենք որ երեխային չեն հասկանում, շատ լավ էլ հասկանում են, չասենք որ հələ մեծանա հետո կսովորեմ, չէ, մեծանա արդեն ուշ է, Աստու խոսքը առակացի մեջ ասում է, կրթիր երեխային իր մանկությունից, որ մինչև ծերանալն էլ չի մոռանա, պիտի Աստու սերմը ցանենք իրանց հոգու մեջ եւ զգուշանանք, որովների ժամանակին հանենք, որ մեր սերմը չփչացնեն, որ մենք կարողանանք մեր բերքը հավաքենք, տեսնենք մենք ինչ ենք խոսում, մեր բերանից ինչա դուրս գալիս,
Մենք փարքաստու այդ մենք եկեղեցին գալիս ենք եղբայրակցություն փարքաստու հա մենք շատ լավ ենք ամեն ինչ լավ է մենք հավատացյալ ենք բայց կարևորն էնա որ մենք մեր տան մեջ մեր ընտանիքի մեջ մեր երեխաների հետ ոնց ենք խոսում ոնց ենք բարվում ինչ ենք ասում ինչ ենք լսում պիտի լրիվ շաբաթը 24 ժամ մենք ճիշտ դիրքի մեջ ենք ես Հաճախ մտածում եմ պահքի մասին, ծոմի մասին, ես մտածում եմ, որ իսկականից, եթե մարդը հավատացյալ է, պահքը իր համար միայն կերակուրի փոխվելն է, մենակ մենյուն է փոխվում, մենք միշտ պիտի պահք լինենք, մեր համար պահք ու ոչ պահք չկա, հավատացյալը լրիվ կյանքում պահք է, պահքը աչքի, բերանի, ականջի, ձեռքի, ոտքի, մտքի, սրտի, այն պահքը Երևի նրանց համար է, որ դեռ չեն գտել Քրիստոսին, եթե ոչ մենք կանչված ենք, որ միշտ պահքի մեջ լինենք։ Պահքը միայն առիթ է, որ այդանք Աստու լույսի ներքո, որ տեսնենք ինչ, որտեղ ենք թերացել, որտեղ ենք պակաս արել, ոչ թե նորից նոր ուզենանք դե մենք սկսենք պահեցողություն անենք։ Իսկական պահքը այն է, որ այդ մեր կեղտերը, մեր սխալները, մեր թերությունները Աստված մեզի ցույց է տալիս հավատացյալներին, որ պիտի որ իրանց կյանքում միշտ պահեցողությամբ ապրեն։ Տեսնենք ինչ է դուրս գալիս մեր բերանից։ Մենք հողեղեն ամաններ ենք, ինչ որ մեր մեջ լինի, դուրս է գալիս։ Ասում են լեզուն սրտի ավելացուկն է խոսում, չէ՞։ Մենք ինչ որ կա չենք կարող թաքցնենք, ինչ կան էլ որ խնամք տանենք։ Մենք կանչված ենք, որ մեր ամանի մեջը մաքուր լինի, ոչ թե դուրսը։ Փարեսիցիները դուրսը մաքրում են, այդմին ճանապարհների կողքին աղոթում են ժողովուրդը տեսնեն, օ՜, հեսա որքան հավատացյալ է, այն փողը նվերը տալուց ցույց են տալիս, որ ո՜, սրանք որքան առատաձեռն են Աստու համար։ Էդ այդպես չի, մենք պիտի մեր ներսը մաքրվի։ Աստված ներսից է գործում մեր մեջ։ Եվ այն ինչ որ մեզանից դուրս է գալիս, այդ ցույց է տալի, որ մեր մեջը որքան մաքուր է։ Մենք ցանելու ենք ու քաղելու ենք այն ինչ որ մենք ցանել ենք։ Այս քանի աշխարհը կա, քանի կյանքը կա, այս կանոնը աշխատում է։ Դու պիտի ցանես, որ հնձես։ Լավ ցանես, լավ կհնձես, վատ ցանես, վատ կհնձես։ Բաց կսնցես։ Միայն ճանապարհն ի՞նչ է։ Ճանապարհն այն է, որ աղոթքով, ապաշխարությունով, լացով կերակրենք այդ մեր ցանած սերմերը, որ ժամանակին իր պտուղը տա։ Տեսնենք ի՞նչ է մեր հոգևոր վիճակը։ Մենք սովի մեջ ենք, առատության մեջ ենք, ի՞նչ վիճակի մեջ ենք։ Երրորդ թագավորած 18-րդ գլուխն եմ ուզում ձեր համար կարդամ, 21-ից 24-ը։ Պատմությունը այսպես է, մենք համառոտ կպատմեմ համարները, ուրեմն Եղիան աղոթում է եւ 3 տարի անձրև չի գալիս։ Հետո 3 տարի հետո Տեր իրան ասում է գնա եւ աղոթի եւ ես անձրև կտամ։ Ուրեմն Եղիան գնում է Ախաբ թագավորն է լինում այն ժամանակ Իսրայելի թագավորը եւ ասում է որ հա արեք կար մեղոս Սարի վրա ես ուզում եմ հանդիպեմ ուրեմն Սարի վրա Եղիան հանդիպում է թագավոր Ախաբը բահաղի 450 մարգարեները աստարովտի 400 մարգարեները հավաքում են եւ Իսրայելի ժողովուրդը Այդ ամենը հավաքում են Կարմեղոս լեռան վրա եւ ներեցեք։ Եղիան Իսրայելի ժողովրդին ասում է, «Մինչեւ երբ եք ուզում կաղեք։ Որոշեք, եթե Եհովան է Աստված, Եհովային հետևեք։ Եթե Բահաղն է Աստված, նրան հետևեք»։ Ասում է ժողովուրդը բան չունին ասելու, լռեցին։ Ու որ ասում է, որ երկու հատ զվարակ բերեն։ Այդ սուտ մարգարենները իրանց սեղանը պատրաստեն զոհանեն Աստու համար եւ ինքն էլ իր սեղանը պատրաստի զոհանի Աստու համար։ Ուրեմն այդ մարգար սուտի մարգարենները, բահաղի մարգարենները բերում են փայտ են շարում այդ զոհը կտրտում են, դնում են եւ սկսում են այդ աղոթել իրանց Աստուն, իրանց ճաստուն ու այնտենց մինչեւ երեկոյան, բայց ոչ մի լուր, ոչ մի բան։ Արդեն Եղիանը սկսում է իրանց ծաղրել, միգուցե քնած է, միգուցե ճամփորդությունը գնաց է ձեր Աստուն։
Աստվածը։ Մի խոսքով, մինչև հասնում է երեկոյան աղոթքի պահին ու Եղյան ժողովրդին ասում է դե արեք։ Գալիս են եւ ինքը էլի փայտերը պատրաստում է ու ասում է ինչ, շատ կարևոր բան ասել է։ Ասում է, այս սեղանը պիտի մենք նորոգենք։ Ասում է, ուրեմն սկզբից պայմանը այսպեսին է լինում, որ նրանք իրանց աղոթքն անեն, զոհը դնեն և ինքը իրա զոհն անի և այն Աստվածը, որ երկնքից կրակ իջեցնի, այն է իսկական Աստվածը, այդ որոշում են անում։ Ու հետո Եղյան գալիս է և ասում է, որ նորոգեց տերոջ սեղանը, որ քանդված էր։ Եթե Աստուծո սեղանը քանդված էր, այդ զոհասեղանը, բերմա ուրեմն 12 քարա վերցնում Իսրայելի 12 ցեղերից եւ այդ փայտերն է շարում, հետո զոհն է կտրտում դնում, հետո ասում է 3 անգամ 4 սափոր ջուր լցրեք այդ փայտերի ու զոհերի վրա ու սկսում է աղոթել։ Աղոթում ասում է պատասխան տուր ինձ, ով Տեր, որ այս ժողովուրդն իմանա, որ դու Եհովադ ես Աստված, եւ դու հետ կդարձնես նրանց սրտերը։ Աղոթում Աստուն, աղոթում ասում է Տեր, ուրեմն բահաղի ու այդ սուտ մարգարանները ինչ աղոթում են ոչ մի կրակ, ուրեմն ինքը սեղանը, զոհի սեղանը պատրաստում է եւ աղոթում Աստուն, ասում է դու Տեր, կրակը տիջեցրու, որ ժողովուրդը իմանա, որ դու Աստված ես։ Ու հենց այդ ժամանակ երկնքից կրակը գալիս է եւ ամբողջ այդ զոհասեղանը այրվում է եւ անգամ ջուրը լափում է։ Ու ժողովուրդը սկսում են բացականչել, «Վայ, Եհովան է Աստված, Եհովան է Աստված»։ Այսինքն այնց վիճակայլում, որ արդեն ամենը համոզվում են, որ ճիշտ հավատը Եհովայի Աստվածն է, Եղյայի Աստվածն է։ Ու հետո նենց հայելում, որ արդեն Աստված անձրևը տալիս է։ 3 տարի անձրև չգալուց հետո անձրևը գալիս է։ Ուրեմն ես ինչ ուզում ասի այս պատմությունը մեզ։ Ուզում ասի, որ Աստու կրակը սուրբ սեղանի վրա է իջնում, ոչ թե անսուրբ սեղանի վրա։ Աստու կրակը, Աստու ներկայության կրակը եւ այդ բարիքները, որ Աստու ներկայության մեջ է, սուրբ սեղանի համար է։ Մեր սեղանը մաքրենք, մեր սրտերը մաքրենք, մենք սեղան ենք գցում Աստու առաջ, պատկերացրեք անսուրբ, ինչի համար, տեսնենք ինչու անսուրբ, որովհետեւ որ ուրիշ աստվածներ էլ կան մեր սրտի մեջ, ինչպես Իսրայելի ազգը, դա մոլորված էին Եղյան, ասում է, մինչև երբ եք ուզում դուք չիմանաք ով է Աստված, մինչև երբ եք ուզում կաղեք երկու ոտերի վրա, այդ սեղանը անսուրբ էր, դրանք չեն կարողանում Աստու կրակի չեսնել իրանց սեղանի վրա։ Միայն Եղյան, որ Աստու հնազանդն էր եւ Աստու կամքն էր կատարում իր աղոթքով, 3 տարի հետո անձրև եկավ։ Ոչ թե 3 տարին Իսրայելի ժողովուրդը չէին աղոթել, հաստատ աղոթել էին իրանց ձևերով, բայց ընդունելի աղոթքն է, այդ սուրբ սեղանը, որ Աստու կրակի չեսնում է։ Տեսնենք մեր սեղանը ինչով է անսուրբ, մեր սիրտը, մեր սիրտն ենք բացում Աստու առաջ, չէ, մեր սեղանը, մեր սիրտն է, տեսնենք ինչով է անսուրբ, կա բաներ, որ մենք պահում ենք Աստուց, չենք ուզում, ասում ենք լավ, ես ամենը քեզ, բայց ես խնդիրը թող մնա ինձ, ես գլուծեմ, հələ ժամանակը չի, ամենիս սրտերի մեջ մի գուցե կան նման բաներ, որ անմատչելի են մնացել դեռ Աստու համար։ Մենք ուզում ենք թաքցնենք անգամ մեզանից, հələ չեմ ասում ուրիշներից, չեմ ասում Աստուց, մենք ինքներս էլ մեզ ուզում ենք մոռացություն տանք, որ այդ կա, ասում ենք չէ, այդ մնա տեղը Տեր, ես հենց այսպես ամենը քեզ, մենակ այդ թող մնա այդ անկյունը, ոնց որ մեզ էլ ուզում ենք մեզ պաշտպանենք մեր արևին, հասկանում եք, բայց այդ ձև չի, մենք չենք կարող ոչ մի բան Աստուց թաքցնենք,
Ինչ է ասում Սաղմոս 139-ը, ասում է, եթե վերանամ երկինք, դու այնտեղ ես, և եթե դժող կպատատվեմ, ահա դու այնտեղ ես, եթե ասեմ, թող խավարն ինձ ծածկե, այն ժամանակ գիշերն էլ լույս կլինի իմ շուրջը, մութն էլ քեզ համար խավար չէ, գիշերն էլ ցերեկի պես լույսը։ Ուրեմն, եթե հավատում ենք Աստու խոսքին, պիտի մանանք, որ մենք ոչ մի բան չենք կարող Աստուց թաքցնենք։ Կարող ենք մեզ խաբենք, կարող ենք մեր շրջապատին խաբենք, բայց Աստուն չենք կարող, չենք կարող թաքցնենք ոչ մի բան։ Եվ հիմա տեսնենք, ինչպիսի կարող ենք հասկանանք, որ մեր սրտի մեջ ինչ կա, ինչ թաքուն բան կա, որ անգամ մենք աշխատում ենք, մենք մեզանից էլ թաքցնենք։ Երբ որ հիվանդանում ենք, այդ մենք սոնոգրաֆի կամ X-ray ենք անում, չէ, որ տեսնենք, որտեղ մենք մեր մարմնի մեջ չենք տեսնում, ուրեմն այդ X-ray-ը ցույց է տալիս մեզ, որ մեր սրտի մեջ, մեր մարմնի մեջ ինչ նորմալ չի աշխատում։ Հիմա մեր X-ray-ը, մեր սոնոգրաֆին ինչպեսին է, ասմա լեզուն սրտի ավելցուկն է խոսում, չէ, այդ մեր սափորի մեջ, մեր հողեղեն ամանի մեջ ինչ որ կա, մեր բերանից դուրս է գալիս։ Երբ է դուրս գալիս, երբ որ մենք ճնշումի տակ ենք լինում, տարբեր ճնշումներ, ֆինանսական, հոգևոր, ընտանեկան, ինչ որ մեզի ճնշում է, պատճառը լինում, որ այդ մեր մեջից է դուրս գա, այսինքն էլ նենց կոնտրոլից դուրս է ելում, կարող է գալիս է մեր մտքի մեջ, կարող է էլ ավելի ճնշումը շատ է ելում, մեր բերանից է դուրս գալիս։ Մենք պիտի մեզ քննենք, սիրելիներ, տեսնենք բարկության ժամանակ, ճնշումի ժամանակ ինչ ենք մտածում, այդ մեր X-ray-ն է, այդ մեր սոնոգրաֆին է, ինչ ենք մտածում, և մեր բերանից ինչ է դուրս գալիս, այդ մեր խնդիրներն է, որ դուրս է գալիս, ճիշտ կեղտի նման, սկսում ենք հայհոյել, սկսում ենք բարկանալ, սկսում ենք 50 տարվա առաջվա բաները մեկ-մեկ մատնանշել, ցույց է տալիս, որ մենք ոչ չենք մոռացել, մենք ոչ չենք ներել, մենք միայն թաքցրել ենք, մենք պիտի ներենք, մենք պիտի այդ չներելու մեղքը մեր սրտից հանենք, այդ կեղտը հանենք։ Այս պալար իմանում եք ինչ է էլ, պալարը ինչից է առաջանում, պալարը մի բան բորբոքվում է, մի վեր կա հասնում մարմնին ու այդեղ մանրեներ են հավաքվում ու մարմնի սպիտակ գնդիկները, արյան սպիտակ գնդիկները, որպեսի այդ միկրոբը չտարածվի մեր մարմնի մեջ, գալիս են հարցակվում են այդ մասը և այդեղ սկսում է տաքանալ, ուռալ, որպեսի այդ ինֆեքշնը չանցնի մարմնի մեջ, այդ մեծ է մարմնի պաշտպանությունը։ Ու այդ պալարը տա առաջանում է և այդ թարախը տա ավելանում է, ու այդ պալարը առաջ է գալիս։ Նույն է մենք ճիշտ որ այդ մեր պաշտպանության համար այդ մեր թաքնված, ասենք, չներել կամ մեղ կամ ինչ-որ Աստուց թաքցրել ենք, չգիտեմ, ամեն մեկիս մեր կյանքում կարող է ինչ-որ բան կա, մեկին չենք ները կամ մեկ հին խռովություն է կամ ես ինչ եմ անում, տարբեր բաներ, ինչ-որ սրտերի մեջ կա, որ չենք հանձնել լիովին Աստուն, և այդ պալարին նման մեջ այդ թարախ կա, այդ սուրբ չի, այդ անմաքուրը, և երբ որ մի բանը առաջ գալիս, որ այդ հուպ ես տալիս, մեջից թարախ դուրս է գալիս, չէ, ու նորից այդ մնում է, և նորից էլ այդ թարախ է լսվում, մեկիչ զզվելի բանը խոսում եմ, չէ, բայց այդ իրականությունը, այդ հենց նույնքան զզվելի է, երբ որ մենք այդ թարախոտ սրտով ենք գետում Աստումոտ, երբ որ մենք թաքուն բաներ ենք պահում Աստուց, հենց նույն բանը զզվելին է, դուք պատկերացրեք մեր ծնողը կամ մեր տուն սեղան ենք ցում սիրուն, ամեն ինչ ուզում ենք հյուրասիրենք, օրհնենք մեր բարիկներից, մեր ծնողներին, ու մետ էլ կեղտի աման դնենք սեղանին, կելի տենց բան չի լինի։ Նույնը, երբ որ մենք անմաքուր սրտով ենք գետում Աստու ներկայության մեջ, իր համար հաճելի չի, էլ չեմ ասում, որ զզվելի է, այդ հին մեղքերը, թաքնված բաները, չներելը ամենից կարևորը, հին վեճերը, խռովությունները պիտի տնք բոլորը հանենք, կարևոր չի, որ մենք անպայման ինչ-որ մեկի դիմաց, եթե ոխ ունենք, եթե թշնամություն ունենք, եթե մեղք ունենք, անպայման կամ իրա մեղքնա, կամ մեր մեղքնա, տնք ոչ մեկը կարևոր չի, կարևորն է, որ մենք չթաքցնենք Աստուց, պարզ լինենք,
պարզ լինենք աստու հետ։ Ինքը ուզում է մենք իր հետ պարզ լինենք։ Դրախտում ասավ, «Աթամ, ուր ես»։ Չասաց հենց հիմա ես քեզ կպատժեմ։ Ասաց, «Ուր ես»։ Ինքը ուզում էր հարազատ որդու նման ասել, «Հայր, կներես, ես սխալվում եմ, ծառից կերամ, ծառի պտուղից կերամ»։ Նույնն էլ մեզանից է ուզում, ուզում է այն ինչ որ կա, տանենք իրա ներկայության մեջ, ապաշխարենք, օգնենք։ Ես հիշում եմ, փոքր էինք, մեր ստանիկի տունինք գնացե, աղջիկ երեխա էր, ես իրա թուշի վրա մեդ պզուկ էր էլ է, ու ես այդ ձեռ էր տվես, մեծացար էր մեդ ցնցունց պալար էր էլ է, հետո ինչ արդեն ձեռին տալիս, չէր անցնում։ Մի օր գնացել ենք իր անստուն, իր մաման ասավ, «Տես էս երեխի», մամիս ասաց, «Քավորքին, տես էս երեխի թուշի ինչ այլ է»։ Մամիս էլ մեկի ձեր տվա, բան տեսավ, չէ, ասավ, «Ես շատ ապնդաց է, պիտի տանես բժիշկի»։ Ու տարան բժիշկի և բժիշկի միջամտությամբ այդ թարախը, որ կոշտացեր էր հանան և տեղ դրան, որ այդ երեխի երես լավանա։ Մենք էլ այդ չներված, այդ հին մեղկերը, այդ հին բաները թարախի նման պնդացեր ա մեր սրտի մեջ, էլ մենք մեր ջանքերով, մեր աղոտներով չենք կարողանում, աստու միջամտությունն ա պետք, պիտի ապաշխարենք, պիտի աղոթենք և լացով խնդրենք, որ Տերը մեզի ազատի են ինչից, որ չորացեր ա մեր սրտի մեջ արդեն, կպել ա ու պոկ չի գալի, էլ շատ կարևոր ա, կարող ա մենք հարաբերություն չունենք այդ անձնավորությունների հետ, կարող ա մեկը մեզի վիրավորեր ա, կարող ա մեկը մեզ նեղացրեր ա, և տե իմանում եք ամենակարևորն ինչ ա, գաղտնիք, չեմ անում, բայց պարզ ա, որ տեսեք, օրինակ ես ստեից, եթե քար շպրտեմ, այն սրահի վերջի անձնավորության համար, կարող ա կպնի, կարող ա չկպնի այդ մարդուն, կարող ա քերթի, բայց եթե ես մոտիկ մարդուն, ես քար շպրտեմ, հաստատ իրան կվնասի։ Մեր շատ խնդիրները հենց մեր շրջապատից ա, կարող ա կին, ամուսին, կարող ա հայր, մայր, կարող ա քույր, եղբայր, կարող ա հարազատ ընկեր, որոնցից որ մենք չենք սպասե, որոնցից որ մենք ուզացել ենք իրանք մեր կողքին էլ են, բայց իրանք մեր դիմացն են էլ է, որոնցից որ մենք օգնություն ենք սպասե, բայց իրանք հակառակն են արե, ու այդ վերքերն ա, որ մնում ա, մի կուսե մենք ուզում ենք մեր կյանքը հանգիստ անցնի, ուզում ենք մեր կյանքը խաղաղ անցնի, մենք այդ չտեսնելու ենք տալիս, մենք մոռացության ենք տալիս, ու բայց այդ գոյություն ունի մեր սրտի մեջ, բայց Տերն ուզում ա, որ այդ էլ տանք իրան, ուզում ա, որ մենք ներենք, ուզում ա մեր սիրտը մաքրենք, ամեն ինչ անցնենք նրան, և այդ ժամանակ մեր սիրտը սուրբ կլինի, մեր սեղանը սուրբ կլինի, մենք սեղան ենք պատրաստում, սուրբ սեղան, բայց տան մենք այդ ծածկոցի տակ մեր կեղտոտ բան ենք թաքցնում, այդ մենք չենք տեսնում, բայց Աստված տեսնում ա, Աստուց ոչ մի բան թաքուն չէ, դրա համար էլ մաքրենք մեզ, մաքրենք մեր սրտերը, մաքրենք և կտեսնենք, որ այն ժամանակ են կրակը կիշտնի մեր սուրբ սեղանին, տեսնենք, որ անձրև կգա, օրհնության անձրև, առատության անձրև։ Աստված ինչ է ուզում, Աստված, ուրեմը Առակած 17-րդ գլխի 3-րդ համարում ասում ա, «Արծաթի համար հալոց կա և ոսկու համար քուրա, բայց սրտերի քննողը Տերն է»։ Տեր ամեն ժամանակ մեր սրտերը քննում է, տանենք մեր խնդիրները իր առաջ, հանձնենք իրան, և փորձությունները, և նեղությունները, և տարբեր դժվարությունները, այդ դրա համար ա, որ մեր հավատքը սրբանա, որ մաքրվենք, որ այդ մեր կեղտերը դուրս կա մեզանից, այդ քուրայի մեջ ոսկին դնում են կամ արծաթը, իր մեջի անմոքրությունը դուրս ա գալիս երես, և երեսից մաքրում են, և պայծառանում ա, մաքրվում ա, մենք էլ փորձությունների մեջով անցնելուց այդ մեր ներսի այն անմաքուր մասը, անսուրբ մասը մեր Երևանը գալիս, և մենք պիտի ապաշխարենք, մեղակ ենք Աստուն, և եթե դժվար ա և չի անցնում, լացով, ծոմով երթանք Աստուն ներկայության մեջ, և ուզենանք, որ ինքը մաքրի, և նա կմաքրի, և Աստված ասում է, «Ես մարդին մաքուր ոսկից ավելի պատվական պիտի անեմ,
Եվ հողեղենին օփիրի գանձիցը։ Աստված կարող է սիրելիներ մեր հողեղեն մարմինը մաքրի, ոսկու նման փայլացնի։ Եվ մենք սուրբ աման լինենք, պատվական աման լինենք, որ ինքը մեզի գործածի իր սուրբ աման փառքի համար։ Նեղությունները գալիս են, փորձությունները, բայց այդ ամենը ինչ ասում, Ռոմացիս 8-րդ գլուխ 28-րդ համարը, ասում, բայց ամեն ինչը դեպի բարին անում Աստվածի վերջո, այդ ամեն նեղություն, փորձությունների մեջից Աստված վերջը այն է դուրս բերում մեզանից, որ բարին է, որ հաճելին է, որ սուրբն է եւ մաքրում է մեզ անմաքուրից։ Տերը ուզում է, որ մեր սրտերը 100% Իրանը լինի։ Ինքը իր երկնային աթոռը, ինչպես որ ասաց, բաժանում է մեզ հետ, ասում արեք, ապաշխարեք, փրկվեք, արեք իմ աթոռին նստեք ինձ հետ, չէ՞, բայց մեր խղճուկ, մեր սիրտը չենք ուզում աստուն տանք, շատ զարմանալի մարդ ենք, մարդ արարածը շատ զարմանալի է, Աստված իր ամեն փառքով, ամեն մեծությունով իր աթոռը մեզ հետ կիսում է, բայց մենք մեր փոքրիկ, մեր սիրտը չենք ուզում 100% աստուն տանք, մեղագանք, մեղագանք, բոլորս ինձանից սկսած, մեղագանք, ամեն մեր սիրտը տանենք աստու առաջ եւ ասենք Տեր, մաքրիր մեզ, մենք ուզում ենք 100% քոնը լինենք։ Ինչ կա անմաքուր, մամոնան, այսօրվա մարդիկ շատ մամոնային են պաշտում, իրենց 100% աստունը չի, մեր սրտերի քանի տոկոսն է աստուն, ուրիշ էլ ինչ աստվածներ կա մեր սրտի մեջ, հանենք դրանք մեր սրտից, աստու կրակը գգա, երբ որ սուրբ լինենք եւ այդ հատիկները, որ մենք ցանել ենք, անձրև գգա եւ դրանք կսկսեն աճել։ Միայն սուրբ ժամանակ է, որ ինչպես Եղյան աղոթեց կրակը իջավ եւ անձրև տեղաց, այն ժամանակ մեր աղոթները սուրբ կլինեն, մեր սեղանը սուրբ կլինի, Աստված գլսի մեր աղոթները եւ մեր հատիկները, որ ցանում են, կաճեն, կբուսնեն եւ մեր ձեռքերը լիքը կլինի, ինչպես Սաղմոսն է ասում, լացով ցանողը ուրախությունով կհնձի։ Եվ այդ ժամանակ մեր շրջապատում ինչ կլինի, երբ որ անձրև գգա, առատություն կլինի, օրհնություն կլինի, խաղաղություն կլինի, սեր կլինի, երբ որ մենք սուրբ լինենք, մեր սեղանը սուրբ լինի։ Ռոմեացիս 14:17 գլուխն ասում է, աստու արքայությունը ուտելիք խմելիք չի, այլ արդարություն, խաղաղություն եւ ուրախություն աստու մեջ։ Եվ երբ որ այդ մակարտակին հասնենք, ասում է, թե աստուն հաճելի կլինենք եւ թե մարդկանցից գովելի, այդ ժամանակա որ մեր սեղանը հաճելի կլինի աստուն, ապաշխարենք, սուրբ սեղան գցենք, նորոգենք մեր աղոթքի սեղանը, մեր աղոթները, մեր սիրտը, սուրբ սեղան գցենք եւ Աստված ինչպես Եղիայի աղոթքով կրակը իջեցրեց եւ անձրև տեղաց, մենք էլ այդ արքայությունը կապրենք, այդ արքայությունը հենց հիմա կապրենք, ոչ թե միայն մահից հետո եւ հաջորդ աշխարհում եւ հաջորդ կյանքում, հենց հիմա էլ անկախ դրանից, որ երկրում սով կա, անխաղություն կա, պատերազմ կա, դու քո կյանքում ուրախ կլինես, խաղաղ կլինես եւ քո սեղանդ միշտ առատ կլինի, որովհետեւ Աստված արդարին չի թողնի, որ պակասի ունենա, աստու խոսքն է ասում։ Եվ ոչ էլ իր որդին մուրալիս, այդ պակասինները, այդ չկալությունը, այդ աղքատությունը, բոլորը արդյոք մեծև անեցք չի, ասմա դու աղքատ ես, դու մոլոր ես, դու կույր ես, երբ որ այդ ամեն ինչը վերանա, ինչպես Աստված է ասում, ասմա ես քեզ սպիտակ հանդերձներ կտամ, որ մեր չլինես, քո ամոթդ կծածկեմ, դեղ կտամ, որ աչկերիդ կուրությունը անցնի եւ կրակ կտամ, որ հարստանաս, կրակով անցած ոսկի կտամ, իսկական ոսկի կտամ, որ դու հարստանաս, այդ ամեն պակասինները Աստված այն ժամանակ մեզանից վերացնում է, բայց մենք ինչքանով ենք մեր սիրտը տալիս Աստծուն։ Գաղճը ինչ է սիրելիներս, գաղճը տաքի եւ պաղի խառնուրդ է, Աստված ասում է, գաղճը ես փսխում եմ, ուրեմն պիտի չթաքցնենք եւ տաք լինենք աստու հետ, մտերիմ լինենք, ջերմ լինենք, պարզ լինենք, տեսնենք
Հիսուսի առաքյալները ոնց էին, 12 առաքյալներից 11-ը ամբողջովին իր հետ էին, ամբողջ իրան սիրտն էր պատկանում Հիսուսին, բայց մեկը, Հուդան, 100% իր սիրտը աստու հետ չէր, ինքը երևի ուրիշ աստված էլ ուներ, լրիվ գանձարանը իրանց գումարները ինքն էր տնորինում և ամեն ինչ իր հետ էր, բայց սիրտը աստու հետ չէր և տեսանք, որ երբ որ իր սիրտը աստու հետ չէր, ծախեց 30 արծաթով Հիսուսին, ծախեց և վերջը մահ եղավ, բայց Հիսուսի աշակերտները, որ 100% իրանց սիրտը աստու հետ էր, վերջը հասան հավետենական կյանքին, հասան աստու ծառայության, հասան սրբության և հասան, որ իրանց խոսքը տարածեն, օրհնություն ունեցան, իրանց ցանած սերմը շարունակում է պտուղ բերել մինչ այսօր և մինչև հավիտյան, այդ է սիրելիներս, տարբերությունը տրանումը։ Եվ նորից ուզում եմ անդրադառնամ հայտնության աստու խոսքին։ Ահա ես դրան առաջին կանգնած եմ և թակում եմ, եթե մեկը լսե իմ ձայնը և դուրը բանա, կմտնեմ նրա մոտ և ընթրիք կանեմ նրա հետ, և նա ինձ հետ, ով որ հաղթում է կտամ նրան, որ ինձ հետ նստի իմ աթոռի վրա, ինչպես ես էլ հաղթեցի և նստեցի իմ հոր հետ նրա աթոռի վրա, ով ականջ ունի թող լսե, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին, ամեն։